կարծեք թե ավարտին եք այն հասցրել, ինչ փուլում եք գտնվում այն վեթինգ նկատի ունեմ, վեթինգ այլևս չենք ասում, ասում ենք բարևաստության նորմեր, դատական օրենսգիր սահմանադրական օրենքում եւ հարակից օրենքում փոփոխությունների փաթեթ, փոփոխությունների լրացումներ կատարելու դա այսօր ավարտում ենք հանրային քննարկումների փուլը կունենանք արդեն լրամշակված տարբերակը, լրամշակված տարբերակի թարգմանությունը կապահովենք եւ կուարկենք վենետիկի հանձնաժողով, որտեղ նախապես մայիսին այդպիսի պայմանավորվածություն է եղել հանձնաժողովի հետ վենետիկի այո դատական օրենսգրքի փոփոխությունները այնպես որպեսի փորձագիտական գնահատականի արժանանան վենետիկի հանձնաժողովի կողմից ինչ վերաբերում է ածպային արդարադրության ճանապարհային քարտեզին այսօր կամ վաղը կհրապարակենք դատա իրավական բարեփոխումների ռազմավարությունը եւ դրանից բխող գործողությունների ծրագիրը որտեղ կա նաեւ ածպային արդարադրության մասով հատված քննադատություններ կան դատա իրավական դատական օրենսգրքի փոփոխությունների հետ կապված, մասնավորապես ժամանակական դատարանի դատավորների հետ կապված, արդյոք այս քննադատություններին հետևել եք եւ հնարավոր է որոշակի փոփոխություն այս մասով, այնինչ առաջարկում եք ժամանակական դատարանի դատավորներին, այսպես ասած, ժամանակից շուտ թոշակի անցնելու եւ աշխատավարձի չի իհարկե հետևել ենք քննադատություններին, այդտեղ հենց նույն ձևակերպան մեր մեկ տեխնիկական վրիպակ կա աշխատավարձ կենսաթոշակ տերմինների օգտագործման հետ կապված, դա իհարկե կշտկենք, կկոնկրետ տասնենք, բայց գաղափարից չենք հրաժարվել, գաղափարը նորմալ միջազգային պրակտիկայում ընդունված գաղափարը եւ բազմիցս արդեն մեկնաբանել եմ, թե ինչ նպատակ է հետապնդում։ Ամենից Ստամբուլյան կոնվենցիայի հետ կապված այժմ գործընթացի ինչ փուլում է, արդյոք ազգային ժողովը ամենից մեծը կա գնի լասունի ռեգուլյացիա ազգային ժողովի չափից։ Նայք, ի սկզբանե պարզ էր, որ գրեթե շանս չկա, որպեսզի այս տարի ազգային ժողովը կհասնի, որտեղ ընթացակարգի համաձայն, եւ դուք գիտեք, որ մենք հելի վենետիկի հանձնաժողովին դիմել էինք, որպեսզի որոշակի հարցերի հետ կապված պարզաբանումներ ստանանք, հնարավոր չէ, որ ինքը գար ազգային ժողով։ Այսինքն այն մեկնաբանությունները, որ քննադատություն է հարց սպասարակ եւ այլն նման, հա, ի սկզբանե պարզ էր։ Միջև մենք Վենետիկի հանձնաժողովից ստանանք իդեակրունի հոկտեմբերի քարտիկ, չէ՞ կարողացնում կրկին քննարկել, միջև ուղարկին ժամանակական դատարան, այն դա process-ը, որը պետք է անցնի։ Ու կարծում եմ այդ թեման ինքը իրան արդեն բավականաչափ սպառել է, բոլոր հնարավոր փաստարկներն ու հակափաստարկները հնչել են, մեր կայքում է դրված բոլոր փաստարկների հակափաստարկները։ Ինչո՞ւ ձեր համաձայնել պատկանավորները սուր են արձագանքել, իրենք էլ շատերը լրագրողները ցույցում ասել են, որ դեմ են կոնվենցիայի։ Ես արդեն այդ հարցին առանձնացել եմ նկատմամբ։ Պարոն Բադասյան, վերջին